Ողջույն սիրելի հետևորդներ, այսօր ուզում եմ վլոգ անել գեղեցկությունների բնության մեջ շրջապատող մարդկանց, երեխաների, ծառերի, ծաղիկների եւ առհասարակ գեղեցիկ արժեքների մասին։ Այս ուրակում ամեն ինչ այնքան խաղաղ է, նույնիսկ այս երեխաների ծլվլոցը, դայլայլը հանգստավետություն եւ անդոր է մեր շնչում։ Շատ պիտի սերտ լինել բնության հետ, բնությանը պիտի շատ մոտ լինել, առնչվել, շարունակ մերցենալ բնության հետ, բնության մեջ, աչքերում դաջել այս քանչելի տեսարան, այս զմրուխտ կանաչը, ահա այս լճակը, երեխաներին, այս ծաղիկներին, այս երիտասարդ աղջիկներին, մի խոսքով, բնությունը անդորող, գեղեցկությունը մարդու նյարդային համակարգը խաղաղեցնող, հոգեկան հանգստություն պարգևող մի շատ կարևոր գործոն է, առանց որի մենք ուղղակի չենք կարող լինել։ Հիմա մենք ամուսնուս հետ բավականին լավ զբոսնեցինք այս բուրակում, սքանչացանք, իսկ հիմա, հա, ուզում ենք քայլել եւ նկատել նաեւ ճանապարհի գեղեցկությունը եւ այգուց դուրս եկանք բավականին շատ այն վայելելով, ասեմ, ոչ միայն այս կանաչը, այս ծաղիկները, այս երեխաները, այս գեղարվեստական տեսարանները մեզ հիացրին, այլ նաև այստեղ կային խոնավ բուրմունքներ, ինչպես ասում է Համուսահյանը, խոնավ բուրմունքներ, հողի անուշ, արմատների անուշ բույր, որը անբացատրելի թեթևություն է հաղորդում։ Ամուսինս ասում է մի հատ այս երևիների այս փունջը նկարեմ, իսկապես նկատեք, ուղղակի զուտ նայելը բավականություն եւ հանգստություն է տալիս։ Այստեղ նաեւ երեխաներ կան, որոնք մեզ ժպտացին, ես իրեն ձեռքով արեցի, իսկ հիմա շարունակենք քայլել։ Ուզում եմ այսօրվա մեր փոքրիկ զբոսանքի մեջ նաեւ ձեզ բաժին հատկացնել։ Հիմա մենք կհատենք փողոցը, դիմա կուղղենք, ծածկենք կզակն ու քիթը, լուսացույցը կարմիրն է, պիտի սպասենք դառնականաչը եւ անցումով անցնենք։ Ուզում ենք քայլել դեպի օպերա, ահա արդեն օրը երեկո է դառնում եւ ստվերներ են հայտնվել փողոցում, դեռ լուսացույցը ոչ փոխվեց, ուզում եմ ասել դեռ կարմիր է, բայց արդեն լուսացույցը փոխվեց եւ մենք 34 վայրկյան ունենք անցնելու համար։ Սա ևս այգի է, բայց արդեն սովորական այգի չէ, սա մեր ազգային ժողովի այգին է, այն ևս շատ գեղեցիկ է, շատ ծաղկաշատ, մարդաշատ էլ կլինի երևի այն կողմերում։ Մի քիչ քայլեմ առաջ, փորձեմ այգու այս ծաղիկները ձեզ ցույց տալ, խնամված տեսակ սայթաքում էի։ Իսկ այստեղ փողոցն է, որտեղ ոստիկանները հսկում են անցորդներին, պահպանում են կարգը, որպեսզի դիմակները դրվեն, ահա։ Այստեղ փետուր նկատել, մեծ թռչունի փետուր գտան, բայց չվերցրեցինք, որովհետև ինչ իմանաս ում փետուրներ։ Նկատեք այս ծառը ինչ գեղեցիկ է ծաղկել, տեսեք, չգիտեմ ինչպես է կոչվում այս ծառը, բայց շատ գեղեցիկ է։ Հայլում եմ առաջ և շարունակում, վայ, չեք պատկերացնի ինչ եմ տեսել փողոցում, բանուկ փողոցի մեջ, նկատեք, ես նկատ, աղավնուն,
Տեսեք ոչ էլ մարդկային ներկայությունից մեքենաների առատությունից չի էլ վախենում։ Տեսա։ Պաստորեն էլի կային այստեղ աղավնիներ։ Շատ գեղեցիկ աղավնիներ էին։ Նույնիսկ անսպասելի թռիչքից վախեցա։ Լավ, շարունակենք քայլել։ Ինձ շատ է հիացնում այդ հեծանիների առկայությունը մեր քաղաքում։ Ասեմ, որ բավականին մաչելի է, շատ հեշտ է, պարոն, շատ հեշտ է վճարումը կատարում ես, և եթե ցանկություն ունես հեծանիվ քշելու, շատ հանգիստ կարող ես բավականին երկար քշել, երբ գումարը սպառվում է, ցանկացածտեղ կարող ես թողնել այդ հեծանիվը։ Շատ-շատ լավն է, ես երբ մտածում էի, հատակ եմ ասում իհարկե, բայց քաղաքապետի թեկնածությունը առաջադրել ժամանակ ես իմ ծրագրում նախընտրական նշել էի հեծանիվ ունենալու այդ բաղձանքի քաղաքհեծանիվներով հարստացնելու այդ ծրագրի մասին, բայց արի ուտես, որ մեր քաղաքապետը ինքն էլ է քաղաքապետը, չի՞։ Հա, ինձ ովքեր որ որոշել են հանել այս գործը, շատ ապրեն։ Ես ինչ-որ ականջող եմ գտել կորած, դա վերցնում ենք, քանի որ ասում են, տեսեք, սիրուն, ոյ, ականջող, այո, ինչ-որ մեկի կորած ականջողը, նկարեմ այս գեղեցիկ շենքը, դա մեր ազգային ժողովի շենքն է, այստեղ դրսից ավելի գեղեցիկ է, քան ներսից, ասածս փոխաբերական չընկալեք, նկատի չունեմ քաղաքական մեր երես փոխաններին, և այլ թեկուզ դրանց էլ կարելի էր վերագրել, բայց շենքը ներսից դեռ հին կահավորման մեջ է, իհարկե, որքան գիտեմ, արդեն սկսել են ներսի բարեկարգման աշխատանքներ, բայց դրսից ասացեք, որ շքեղ շենք է մեր ազգային ժողովի շենքը, և իր բնությամբ, և ճարտարապետական լուծումներով, և ամեն ինչով։ Այ, սիրելիներս, մեկնաբանություններում գրեք, արդյոք ձեզ հետաքրքիր են այսպիսի վլոգները, արդյոք կուզեիք այս տեսակի նկարահանումներ շատ լինեն իմ էջում, թեպետ էջս խոհանոցի վերաբերող է, բայց նկատեք, որ խոհանոցը զուտ վայր չէ, որտեղ կարելի է միայն սնվել, պատրաստել, եփել, թափել, խոհանոցը նաև անկյուն է, մեր հարազատ մի փոքրիկ անկյուն, որտեղ մարդիկ կարող են նստել մի բաժակ թեյի շուրջ, երեկոյան զրուցել ժամերով, կիսել օրվա հոգսերից թոթափվել, մի խոսքով խոհանոցը նաև արվեստանոց կարելի է համարել, որ նաև խոհարարական կուլինարիսկի գլուխգործոցներ են կերտվում։ Այգին վերջանում է, մենք շարունակում ենք մեր ճանապարը, փողոցը բանուկ է, մեքենաները շատ են, անցորդները քիչ, ես նկատում եմ, որքան հնարավոր է մարդիկ օրենքը պաշտպանում են, դիմակներով են, առայժմ ես օրինախաղ չնկատեցի, բոլորը դիմակներով են, բայց ահա այս պոնչոն, կարծես թե դիմակով չնույն այս պոնչոն, երեխաներին օրենքը ազատել եմ, առայժմ, իհարկե դպրոցահասակ երեխաները շուտով կզգան իրենց մաշկի վրա դիմակի առկայությունը, որովհետև սեպտեմբերից դպրոցներում սկսելու են դասապրոցեսների ժամանակ երեխաները դիմակներ կրել, որքան գիտեմ նաև ձեռնոցներ և այլը։ Շարունակում ենք մեր վլոգը, հիմա ես անցնում եմ, սա մեր գրողների տունն է, միշտ գիտես, չէ, կարծել եմ, թե սա մեր գրոնք մի քիչ ներքև, մի քիչ ներքևում է, հա, սա ևս մեր քաղաքի
հին կառույցներից ես սիրում եմ այս կամարակապ կառույցներով մեր հին Երևանյան շենքերը։ Շատ կուզեի, որ մեր վարդագույն քաղաքը նորից վարդագույն լիներ։ Նկատեք տուֆը տարիներ շարունակ, մեր վարդագույն տուֆը տարիներ շարունակ փողոցի փոշուտ ախտի մքացել է, գորշ է դարձել, լավ կլիներ օրինակ վարդավառին կազմակերպել շենքերի ֆասադների լվանալը, մաքրելը, չգիտեմ, կան չէ՞ գործիքներ, որոնք մաքրում, քերում են փոշին և նորացնում են շենքերը։ Ահա այս շենքը արժանի օրինակ, որ այդպիսի ռեստավրացիոն աշխատանքներ կատարվի դրա հետ։ Այստեղ նույնպես իմացում տեսեք վարդագույն իմ քաղաքի տեսքը պահող լավ շենքերը։ Բարեկամներ, մեր բլոգը գրեթե 11 րոպե է։ Ահա նորից իմ սիրելի հեծանիվը։ Ահա նորից մենք հիմա պիտի փողոց անցնենք և շարունակենք մեր ճանապարհը։ Տրանսպորտում ևս մարդիկ դիմակներով են, պարտադիր պահում են հակահամաճարակային միջոցները։ Ես գույսն եմ ծածկում, հա, սա ծաղիկներ են, որոնք երեկոյան փակվում են։ Ես բատահական նկատեցի և ինձ շատ դուր է եկել, տեսնում եք բնություն ինչ հետաքրքիր է։ Մայրիկս միշտ ասում է, մարդիկ պետք է նայեն քրտյուններին, կենդանիներին իրենց վարքագծի մեջ, օրինակ երբ ուշ եմ քնում, ասում եմ, պես կենդանիները շուտ քնում, շուտ արթնանում են, քրտյունները շուտ քնում, շուտ արթնանում են։ Հիմա տեսներ այս ծաղիկները, կասես ծաղիկները հիմա քնեցի, որ վաղ արթնանան, վաղ արթնաթողը միշտ հաջողության է հասնում և այլն և այլն։ Եվ ճիշտ է ասում, ինձ դեռ ես չեմ կարողանում հետևել այդ օրինակին։ Մենք շարունակում ենք քայլել, ես չեմ ուզում ցույց տալ մեքենաների համարներ, մարդկանց դեմքեր, որովհետև համարում եմ, որ դա ճիշտ չէ, անձնական տարածքը մի հատ ուզում եմ, բայց անպայման տեսնեք, ահա այստեղ ինձ համար խաղաղ անկյուն գտած այս փիսոյին, նկատեցի։ Հելո Կիտի, ուշադիր մեզ է նայում։ Տեսնում եք, զուտ մի քիչ քայլելով մենք հիանալի տեսարաններ ենք հանդիպում, նկատեք ինչ խնամված գեղեցիկ պատ է, հասարակ պատ, որը շքեղ է դարձել բուսականության բաղեղներով ծածկվելու արդյունքում։ Եվ ահա նորից մեր վարդագույն քաղաքի գեղեցիկ նմուշներից մեկը, այնպիսի սիրով, տեսեք ինչքան սիրով են մարդիկ խնամել իրենց տարածքը, իրենց ահա այս փոքրիկ սիզախոտ աճեցնելով, ծաղիկներ դնելով, հիանում եմ ես մարդկային հոգատարության, գուրգուրանքի, բնության նկատմամբ փոք տանելու գեղեցկություններ ստեղծելու այս հատկության վրա։ Շարժվում ենք առաջ, սա խաղողի թուփը երևի հնուց մնացած շատ մեծ, որովհետև հիմա ավելի շատ դեկորացիաներին են ուշադրություն դարձնում, քան հին մրգատու ծառերին, բայց հներն էլ պահպանում են որքան, որ հնարավոր է։ Ինչն ես ուզում ցույց տա, այ տեսեք, ես չէի նկատել, ամուսինս հուշեց, որ ձեզ ցույց տամ նռնենի, նկատեք նռնենու ծառը, որքան շատ նուր կա վրան և ինչ գեղեցիկ է, ինչ գեղեցիկ է նռնենին։ Եվ ինչ հաճելի անկյուն է, այն մթի մեջ կարելի նստել այն կոճղին և այելել մի բաժակ սուրճ։ Ես ափսոս չտեսա թեսային շենքեր, այստեղ էլ կան նոր դուրս եկած խաղողի ող կույտներ։ Տեսեք ինչքան գեղեցիկ է քաղաքը և ինչ գեղեցիկ անկյուններ ենք մենք հայտնաբերում, որի մասին առաջ նույնիսկ չէինք էլ կասկածում կամ անցնում էինք չէինք տեսնում, մինչդեռ հիմա այս բլոգը նույնիսկ ինձ համար է հետաքրքիր։ Սա ևս հին շենքերից մեկն է, հիմա
Հիմա մենք անցնում ենք այս շենքի մոտով եւ ես ձեզ պատրաստում եմ դիմացի մայթի ցույց տալ մեր սահմանադրական դատարանի շենքը։ Իսկական դատարանին համահունչ շենք է, զուսպ պաշտոնական, որևէ առանձնահատկություն չեմ տեսնում, ինձ այդքան էլ դուր չի գալիս, չգիտեմ ինչու դուր չի գալիս, անբացատրելի է, բայց համոզված եմ, որ շատերին նույնպես դուր չի գալիս, կախված է երևի բնույթից, չգիտեմ, արդարադատությունը լավ բան է, բայց ճիշտ արդարադատությունն է շատ ավելի լավ։ Գիտենք, որ Հայաստանում վերջին շրջանում սահմանադրական դատարանի շուրջ խմորումները շատ էին, փոփոխություններ եղան եւ այլն, մի խոսքով դողատակը յուրաքանչյուրը մեկնաբանում ենք յուրովին։ Ես ոտքերի տակ եմ նայում, որպեսզի վայր չընկնեմ, որովհետեւ այստեղ սալահատակը եւս հին է, հավանաբար սովետական շրջանից հետո չի վերանորոգվել, բայց պահպանվել է քիչ թե շատ է, խնդրեմ նորից մեր վարդագույն կամարակապ ճարտարապետության նմուշներից, որը եւս արդեն դարձել է գորշ, շատ լավ կլիներ, ինչպես են ասում, են կոշտ տերը շուշաթուղթ, հղկաթուղթ, լավ հղկաթուղթով հատուկ մեքենաներով բերերին եւ լավ մաքրեին։ Բարեկամներ, այսքանով ուզում եմ եզրափակել երևանյան իմ զբոսանքը, որը կիսվեցի ձեզ հետ, սովետական շրջանի մեքենա եւս նկարեցինք։ Հիմա քայլեմ առաջ, ես կխնդրեի, որ անպայման դուք մեկնաբանություններում նշեք, արդյոք հետաքրքիր է ձեզ նման վլոգները, նման զբոսանքները քաղաքում, իմ մենախոսությունները ճակերտի համար, բայց մինչև եզրափակելը սզում եմ հանճարեղ սևակի այս երկտողը կարդալ, քարի վրա դաջած, երբի զուր հարց չեն տալիս, սուտ պատասխան չեն ստանում, պարույր սևակ։ Այո, դուք ճիշտ եք, մենք արդեն գրողների միության մոտ ենք, գրողների տուն է, գրողների միութ, ա գրողների տունը ծաղկադորում է, գրողների Writers Union of Armenia, այո, գրողների միության շենքի մոտ ենք, բնականաբար դրա համար էլ ահա այդպիսի սքանչելի երկտող մենք կարդացինք, լավ կլիներ այդպիսի երկտողներ ավելի հաճախ տեսնեինք մեր քաղաքում, դրանք դաստիարակիչ նշանակություն ունեն իմ կարծիքով։ Լավ, եզրափակեմ իմ բլոգը, այսքանով բավարարվեմ, կխնդրեի նորից լսել ձեր մեկնաբանությունները, որքանով են հետաքրքիր նման տեսանյութերը ձեզ համար։ Սիրով ձեր Միլա, սիրելի ընկերներ։